Mr. Line, am of jur, pat măcan ah piuriț. Șat care vor mi-e ditar cum el pitianem, ai sor ierec, fac nisti jamania gel, vor să îngeres drama sin barțra zainet, te meng chiteng vor, irenc hete vohacan, es մեղմասած անուշադիր քաղաքականությունն են եւ անգործությունն են դրսեւորում, բայց եւս մեկ անգամ իրենցից պահանջեցինք, որ անպայման հաստատեն հրապարակավ, սա ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնողի հայտարարությունը, սա իրենց քաղաքական թիմի պաշտոնական դիրքորոշումն է, թե ոչ։ Մինչ օր այս պահը ոչ հաստատում, ոչ հերքում չունենք, այդ բնդումը եւ այդ հարցադրումը եւս մեկ անգամ այսօր կհնչեցվի եւ պատասխանի բացակայության պարագայում մենք բոլորս հակված ենք արդեն այսպես ամուր այն դիրքորոշմանը, որ այո, սա իրենց պաշտոնական դիրքորոշումն է, իրենք կարծում են, որ գերիների հարց գոյություն չունի, որը Ադրբեջանի համար ուղղակի այսպես նվեր է։ Եթե մենք բոլոր հարթակներում այս հարցը մեր առաջինն է, որ բարձրաձայնում ենք, հիմա ադրբեջանական կողմը կարող է ասել՝ դուք ի՞նչ եք մեզանից պահանջում, եթե ձեր բարձրաստիճան ղեկավարությունն ու քաղաքական մեծամասնությունը այլ բան է կարծում ու կարծում է, որ այդ հարցը ընդհանրապես գոյություն չունի։ Եվ ոչ միայն Ադրբեջանի, մենք չենք կարող մեզանից, նույնն է, դուք բոյկոտեք, տուն չգնաք, նստեք այդտեղ, ասեք դուք էլ մի գնացեք, մենք էլ ծնողներն են, թող դուրս եկան, մենք էլ ստեղ ենք։ Ինչ եք սպասում, Թուրքիայի եք դիմել, որ հարցի պատասխան եք սպասում։ Չէ, թե կուզ անեն։ Ունեք իշխանականների։ Հա, իշխանականները։ Եթե իշխանականները շատ հանգիստ դուրս են գալիս, մի թողեք։ Աս մեր հետ կապնվեք, ասեք արեք դուք դրսից փակեք, մենք ներսից, թող պատասխան տան։ Բա դուք հայ եք, չէ՞։ Իրակ դուք կարաք, հիմա ես դռնից մենք չենք կարող մտնել, դուք կարաք, չէ՞։ Դուք մի թողեք ընդդեմ, մենք էստեղ չենք թողել։ Մենք ձեր հետ ենք։ Տիրա հետ լինենք, մենք իրա հետ ենք։ Մենք գնանք փոխանցենք եւ ձեր առաջարկը եւ նաեւ ձեր ասացները, ընթացքում տեսնենք ինչ են պատասխանում, ամեն դեպքում մենք բյուջեի կարեւորությունը քննարկման առաջնային դարից են, բյուջեի քննարկմանը կարծում եմ առաջնային խնդիրա լուծել մեր Ալենի Արած արտահայտության այսօր քվյարկման նման դնեն ու վերլուծեն այդ ասածը, իսկ բյուջեին մենք բոլորովս կանրադառնանք ու մեր լուման կունենանք, հաստատ կնպաստենք այդ ամեն ինչին, ու իրանք է կարծում եմ գող կլինեն դրանից։ Առաջնային խնդրում եմ, որ հաղորդեք սա է խնդիրը, մանիպուլյացիաներ չանեն, չգիտեմ ինչերի հետևից ընկնեն ու հստակ որոշումներ կայացնեն։ Մեր միասն իշխանական պատգամավորներից որո՞նք մեկը ձեզ հանդիպել է։ Իշխանական պատգամավորներից այո, հանդիպել են, Արսենյանն է հանդիպել, կիսում է իշխանության դիրքորոշումը, այսինքն ինքը բազմիմաստ է ասում, այսինքն չի ուզում մեղադրի իր թիմակցին, ուղղակի արտահայտություն է արել, որ դա քաղաքական, դիվանագիտական, հիմա քաղաքական եւ դիվանագիտական արտահայտությունների հետևանք եղավ ադրբեջանական մամուլի արձագանքը։ Սա մենք չենք ընդունում։ Թիմակիցը կարող է պաշտպանի, բայց նաև ասում է, որ դա մոնտաժված է, մոնտաժված է, ունեք բոլոր հնարավորությունները, գտեք մոնտաժ կատարողին, երկու նույնն է ասում, ինքը երկուսն էլ նույնն է ասում, արդարացման միջոց չի, ուղղակի Ալենը չէր պատկերացնում, ինչ արձագանք կլինի ու ինքը հիմա ցայտնոտի մեջ է, ինքը չի հասկանում, չի տիրապետում, որևէ բանին չի տիրապետում, սա ոչ թե հեգնանք է, ոչ թե սա պարզ վերլուծությունն է, որը որ պարզ է, իշխանություն լինել չի նշանակում ուժ ներկայացնել, ձեր դիմաց կա մի ողջ ազգ, չէ, կամ անընդհատ կրկնում եք 53%-ը ձայնա տվել իշխանությանը, այսինքն 47%-ին ինչ պետք անեք, գնդակ արեք թե գերի հանձնեք, ինչ պետք անեք, սա ազգի գաղափարախոսություն է, չէ, դուք ազգային ժողովում ներկայացնում եք ազգ, ձեր մեսիջների մեջ, ձեր անընդհատ կրկնվող խոսակցությունների մեջ կրկնում եք 53%-ը, տարանջատում եք սևեր սպիտակներ, որն է խնդիրը, մեր հստակ պահանջն է, չէ, դուրս գալ ժողովրդի առաջ, տալ բացատրություն ու մի քիչ տղամարդ գտնվել, մի քիչ առողջ դատաղությամբ ասել, որ կարող է երևի գինով ցած եմ եղել, հիմար արտահայտություն եմ արել։